Գործարանը փակել են, 100 հազարավոր մարդիկ չեն աշխատում։ Ի՞նչ է նշանակում դա։ Ով իրանց խանգարում, հասնում բռնում են, էդ է։ Չի կարելի նման բարեգործի հետ նման վերաբերմունք ցույց տալ։ Շատ բարեգործ մարդ է, ոչ մեկին իր ունեցվածքով չի խանգարել, այլ օգնել է։ Չեմ ուզում այդ թեմայով խոսեմ, որովհետև ես ահավոր բարկացած եմ եւ հիասթափված եմ։ Դա սխալ կալանավորում էր, այդ բարերարին ոնց կարելի է այդքան պատժել, այտենց պատժել, չի կարելի։ Եվ վերջապես իր կենդանները ինչ էին արել։ Այսօր որ ինքը հազարավոր մարդկանց աշխատանքի տեղ է ապահովել, հենց դա հերիք է։ Շատ վատ է, որ նման ձև են վերաբերվել։ Ինչը լավ բան է, շատ արել։ Պիտի թողեն, անհարմար է։ Ես գնացել եմ, խնդրել եմ ինձ հիվանդանոց ա պարկացել, մի հատ էլ են ադենոմաս։ 70 տարեկան մարդուն պարկացնում են գետնին, որ ինչ։ Ոչ դիմադրել է, ոչ չի բան չէր անում, ինչի պարկացեցին գետ, բայց չեն ամաչում։ Կենդանիներին տարան են խեղճ վագռ ինչ մեղք ուներ սպանել, ու առուցը ճիշտ ասած սպանեցին։ Է անում են ինչ ցուցադրական, որ ինչ Ծառուկյանի հիմնադրը փակել են, Ծառուկյանից անհատական վրեժ են լուծում, ես տենց եմ հասկանում, բայց հազարավոր մարդիկ անգործ են մնացել, բա դրանց ով պիտի պատասխանը տա։ Կառավարությունը, դրանց վարկեր ունեն, այդ ընտանիքներ ունեն վերջի վերջո, պիտի պահեն այդ մարդկանց, ոնց ապրեն այդ մարդիկ։ Շատ սխալ է, շատ, այս անհատական վրեժխնդրությունը սխալ է։ Հիմա ընդդիմությունը պետք է բոլորով կանգնեին ի պաշտպանություն Ծառուկյան Գագիկին։ Հերթով իրանց էլ է հասնելու, հերթով բոլորին։ Որ մեկը ասեմ, հազար հատ գործ արել։ Գինու գործարանից սկսած մինչև ամենավերջի կրպակը։ Ցուցադրական շոու է։ Իմ դուրը չեկավ մի խոսքով։ Ամենավատը իմ համար այն էր, չգիտեմ, իրավական բոլոր կողմերը հանած, այդ ձևով կալանավորում անա։ Շատ բան արել։ Հիմա ասենք արձանն ա կառուցում, այդ գծերը Չարենցավանի Հրազդանի դրանց ծանոթ են, որ այդ մեքենայա պարկը թարմացրեց, սարքեց։ Այդքան ժողովրդին օգնել ա, բարեգործություն արել, բայց այսօր կալանավորել են։ Ինչի համար։ Որ իրա գործը ավելի առաջ տանի պարոն Փաշինյանը։ Ես իրան մոտիկից գիտեմ, լավ մարդ է։ Իրանց մոտ էլ ժամանակին աշխատել են, ինքը որպես անձ, որպես մարդ, գործատու իր աշխատողներին, իր ժողովրդին լավ նայում է։ Որ մեկին չի նայ, սպորտսմեններից բռնածում չի օգնե։ Բարեգործական լիքը բաներ արել, մարդկանց մեքենաներ այն ժամանակ նվիրել տվել սպորտսմեններին, եւ սպորտսմենների համար լիքը բաներ ունի արած, որպես բարեգործ մարդ է ինքը։ Ես այդքան Հիսուսի արձանն ա կառուցում, թող որևէ մեկ, ասենք, այսքան մեծահարուստ մարդիկ կան, ասենք, թող մի հատ մի բան անեին, մի հատ ինչ-որ մի բան անեին այս քաղաքի համար, խի չեն արել։